լինի բոլոր արտադողների համար։ Ուրեմն այն պրոյեկտները, որ սանկցիոն ունեն պետական ֆինանսավորում ստանան կինոկենտրոնից, հայտերը ներկայացնում են կինոկենտրոն, որը առաջին կայլն է։ Երկրորդ կայլը մրցույթի հանձնաժողովի նիստում ստացված հայտերը ներկայացնում են տեխնիկական և գեղարվեստական փորձագիտական խմբերի։ Հետո տեխնիկական փորձագիտական խումբը գնահատում է և գնահատում է նախագծերի իրավական և ֆինանսական և տեխնիկական մասերը։ Գեղարվեստական փորձագիտական խումբը գնահատում է նախագծերի գեղարվեստական մասը, այսինքն բալային սիստեմով իրանք գնահատում են ամեն մի պրոյեկտը կամ սենարը, որ կարդում են։ Գնահատման արդյունքների հիմնան վրա ընտրված լավագույն, հիմա խոսքի համար ես 10 եմ նշել, բայց 10 նախագիծը, իրենց հեղինակները, հեղինակներին հրավիրում ենք լսումների, այսինքն pitching-ների։ Կինոկենտրոնի տնօրենը և ֆիլմ հանձնակատարը pitching-ի արդյունքներում հաստատում են լավագույն, ենթադրենք 5 նախագծերը և իրենց ֆինանսավորման չափերը։ Դրանից հետո ներկայացնում ենք մեկ մշակույթի նախարարության և մշակույթի նախարարը հաստատում է այդ կինոցանցը, որոնք պետք է ֆինանսավորվեն։ Դա շատ հեշտ և թափանցիկ process է և արդյունքները և process-ը մեկ այգում մենք կլուսավորենք։